Եպիսկոպոսների հայտարարած հավաքի հետևում կանգնած է անձան վարչապետը եւ նրա նպատակն է ամբողջությամբ ենթարկեցնել իրեն եկեղեցին, որպեսզի եկեղեցու այլևս առաջնահերթությունը չլինի առաջնահին սահմանադրական առաքելությունը, իսկ մեր սահմանադրությամբ ակնհայտ է, որ պետությունը ճանաչում է եկեղեցու ազգային եկեղեցու դերը իբրև հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու հայ ժողովրդի կյանքում, հոգևոր կյանքում, ազգային ինքնության պահպանման կյանքում եւ օրենքն էլ հռչակում է եկեղեցու ինքնակառավարման իրավունքը նվիրապետության սահմաններում։ Հիմա ակնհայտ է այսքանից, որ վարչապետը չունի որևէ լիազորություն միջամտելու եկեղեցու ներքին գործերին, նույն սկզբունքով էլ չունեն իշխանության որևէ ներկայացուցիչ, առավելևս պաշտոնյաներ, միջամտելու եկեղեցու ներքին գործերին։ Մենք չպետք է մոռանանք նաև, որ մեր եկեղեցին այսօր ադրբեջանական թիրախում է եւ ադրբեջանական իշխանությունը հայտարարել է պետական ծրագրով մեր եկեղեցին որպես թշնամական կառույց։ Հիմա այստեղ շատ կարեւոր է նաև գիտակցել, որ մենք չենք կարող ապրել անընդհատ ու չպետք է ապրենք անընդհատ տագնապի մեջ, անընդհատ լարվածության մեջ եւ տպավորություն լինի, որ մենք հայ ժողովուրդը պայքարում է իրար դեմ, մեր հասարակության տարբեր մասեր պայքարում են իրար դեմ, որովհետեւ այս ամենը, այս ինչ որ տեղի է ունենում, սա Հայաստանի վարչապետի Նիկոլ Փաշինյանի քաղաքական օրակարգի օգտին է, սա արդյունքում մեր երկիրը ոչ զարգանում է, սրանից մենք ոչ ունենում ենք աշխատատեղեր ունենում ենք նոր, ոչ, մեր երկիրը ամրանում է, ոչ, մենք ունենում ենք զարգացած զինված ուժեր, անվտանգություն, ադրբեջանական զինծառայողները դուրս են գալիս մեր սահմաններից, ոչ, հետևաբար սա օրակարգ է, որը մեզ պարակտում է, մեզ ավելի թուլացնում է եւ լուծումը սրա ես կարծում եմ մեկն է, մենք պետք է ունենանք այնպիսի իշխանություն, այնպիսի պետություն, որտեղ իշխանությունը չի միջամտում եկեղեցու ներքին գործերին, այլ բացառապես պահպանում է օրենքը եւ իսկ իհարկե նաեւ եկեղեցականներն կարիք չունեն այդ պարագայում զբաղեցնելու կամ հավակնելու, հայտարարելու, հավակնելու որևէ պաշտոնի։ Ես կարծում սրանք են լուծումները։ Միջազգային պաշտպանություն եկեղեցու։ Այսօր արժանորեն համարժեք արձագանքներ տեսնեք միջազգային հանրության կողմից եւ եթե ոչ, ապա ինչու է նաեւ եկեղեցական տարբեր այսպես կառույցները նախընտրում հերթապահ հայտարարություններով բավարարվել։ Միջազգային մեխանիզմը անպայման պետք է գործադրել մեր առաքելական սուրբ եկեղեցին պաշտպանելու համար, որովհետև մեր եկեղեցին մեր ազգային հենասյուներից է ինքնության եւ նաեւ իր համաշխարհային թեմերով մեր անգամ երկրի ժողովրդի անվտանգության նաեւ համակարգի անբաժան մասը։ Պետք է նկատի ունենանք, որ միջազգային մեխանիզմները բարդ են եւ այո դրանց հետ նաև աշխատում է Ադրբեջանը, որ թույլ չտա, որպեսզի մեր եկեղեցուն պաշտպանող հայտարարություններ արվեն։ Եվ նաև շատ կարևոր է, որպեսզի մենք մեր եկեղեցու հետ կապված նկատի ունենանք, որ նման արշավները միջազգայինորեն անընդունելի են, դատապարտելի, որտեղ դրանք ոտնահարում են նաև խղճի ազատությունը, նաև հոգևոր ազատությունը մեր ժողովրդի ու առհասարակ եկեղեցականների թե քաղաքացիների։ Փաշինյանի այսօրվա հայտարարությունը չի կարող չափել այլ իմաստներ, ասում է ես կապ չունեմ, եւ որ աջակցում է։ Ակնհայտ է, որ այս հավաքի հետևում կանգնած է անձամբ վարչապետը Նիկոլ Փաշինյանը, ակնհայտ է, որ նրա կազմակերպմամբ, ակնհայտ է, որ իշխանության կազմակերպմամբ եւ հովանավորությունը վայելող հավաք է, բայց ամենակարևորն այստեղ այն է, որպեսզի մենք թույլ չտանք, որ այս քայլերը նպաստեն մեր թուլացմանը, պարակտմանը եւ էլ ավելի մեր մեջ հակասությունների սրմանը եւ չծառայի սա, պետք է թույլ տալ որևէ կերպ, որ ծառայի նաեւ նրա քաղաքական օրակարգին։ Այսինքն պաշտոնյաների այստեղ գտնվելը, օրինակ ԿՊԱ-ական պաշտոնյա, Թալինի համայնքապետ եւ այլն, այստեղ գտնվելը խոսում են դրա մասին, դրա ապացույցն է։ Գիտեք, այս միջոցառումները եկեղեցու նկատմամբ այս միջոցառումները ակնհայտ դարձել են քաղաքական բնույթի միջոցառումներ եւ այն, որ նրանք գնում են մի եկեղեցուց մյուսը, դա չի նշանակում, որ նրանք գնում են որպես հոգեվորականներ, ներողություն, որպես հոգևոր մարդիկ, որպես քրիստոնեության եկեղեցու հետևորդներ, քրիստոնյա մարդիկ այդ իրենց առաքելությամբ, որովհետև չի կարող, գիտեք, մարդը հայտարարել, որ ես եկեղեցու հավատավոր հետևորդ եմ, քրիստոնյա եմ եւ անի քայլեր, որոնք քրիստոնեական արժեքներին դեմ են, հակասություն տարածել,
թշնաման, կատելություն, խոսել բառապաշարով, որը ավելորդ է անգամ էթիկայից խոսել, անգամ խուլիգանականի է հասնում, այդ պայմաններում ինչ իմաստ ունի խոսելը, որ նրանք այստեղ են իրենց հոգևոր պահանջմունքների ինչ որ բավարարման համար, բայց դրանից առաջ ինչու չէին գալիս, ինչու են հիմա պարտաճանաչ կերպով գնում այն բոլոր տեղերը, որտեղ կառավարության ղեկավարն է գնում եւ տպավորություն է, որ ԿՊ-ն արտագնա նիստեր է անում մեր բոլոր եկեղեցիների մոտ։ Եվ առաջարկում են օրինակ նաև աղոթքից սկզբում Հայաստանի Հանրապետության օրդեր գրնջել Նիկոլ Փաշինյանն հետ գրառում արել։ Սա նորից քաղաքական արշավի մաս է, սա եկեղեցու դեմ արշավի անբաժան մաս է։ Մենք պետք է նկատի ունենք, սա շղթա է։ Մենք, տեսեք, իրավունք չունենք դիտարկել սա որպես առանձին գործողություն։ Սա մեծ process-ի շղթայի անբաժան մաս է։ Յուրաքանչյուր քայլ ուղղված է այդ նպատակին հասնելու։ Մի դեպքում փորձում են անել, տեսնում են չի ստացվում, մի դեպքում ուզում են այլ կերպ մոտենալ։ Հիմա անցել են առավել վտանգավոր մեթոդներին, որոնք եկեղեցին ներսից պարակտելն է։ Տեսան, որ դրսից իմ կարծիքով չի ստացվում, հիմա անցել են եկեղեցին ներսից պարակտելն։ Սկզբում հոգևորականներ, որոնք ասենք ինչ որ եկեղեցիներում են հոգևոր ծառայություն մատուցում, հետո անցան տեսեք ավելի բարձր դասի արդեն եպիսկոպոսների եւ այլն եւ որոշումներ առ ոչինչ ԿԳԲ-ի գործակալ։ Գիտեք, դա շատ ծիծաղալու է, որովհետեւ ամենը եկեղեցու ներքին գործն է, կաթողիկոսի ընտրությունը, կաթողիկոսի եկեղեցու այդ հարաբերությունները, եկեղեցու ներսում եկեղեցականների հարաբերությունները, կանոնական իրավունքի կիրառումը, հոգևորականների միջև հարաբերությունները, կարգալույս լինելը, ձեռնադրումը եւ այլն, դրանց հետ իշխանությունը, աշխարհիկ իշխանությունը որևէ առնչություն չպետք է ունենա։ Դա ոչ միայն հակաէթիկական է, հակահոգևոր է, հակաեկեղեցական է, դա անօրինական է, դա ապօրինի է, ոչ միայն պարզապես ապօրինի է, այլ հաճախ նրանց գործողությունները քրեորեն պատժելի են եւ դրանք հանցակազմեր են պարունակում իրենց մեջ։ Եթե կան մեղադրանքներ, որ վեհապարը գործակալ է, ինչու չկա քրեական բարի։ Տեսեք, մեր երկրում իրականում պետք է լինի կա իրավունքի ասեց Այո։ բացատրեց, ասեց բարձում է իրանք ԽՍՀՄ-ի քաղաքացիներ են ու ԿԳԲ-ի գործակալներ։ Գիտեք, կառավարության ղեկավարը ունի կոնկրետ լիազորություններ, կոնկրետ պարտավորություններ, շրջանակ ու ինքը կարող է անել գործողություններ, որոնց համար պետք է լիազորված լինի օրենքով։ Հիմա եթե նա այդպիսի հայտարարություններ է անում, դրա ճանապարհը շատ պարզ է, խնդրեմ հրաժարական է տալիս կամ իր այս երբ դառնա նախկին շուտով, նա կարող է վերադառնալ իր թերթի խմբագրություն եւ զբաղվել հոդվածներ գրելով։ Ես կարծում եմ շատ լավ առիթ կլինի նաև արդեն իրավունքի գերակայության սկզբունքով դրանից հետո այդ ինչ որ գործողություններ արվեն եւ այլն, բայց այն որ երկրի վարչապետը նման այսպես լիազորություններ ունենալով նման հայտարարություններ է անում, այդ նշանակում է որ այստեղ ավելորդ է խոսել որևէ օրենքից անգամ, այն էլ չենք խոսում ինչ աստիճան են ոտնահարվում լիազորությունները եւ իջարը գործադրվում նման բամբասանքներ տարածելու համար։ Հիմա ես չեմ հասկանում երկրի ղեկավարը ինչ է բամբասանք տարածող է, ասեկոսեներ տարածող է, օրենքով մեխանիզմներ կան, թող այդ մեխանիզմները Երկել որ աղջիկ ունի ուրեմն ամենը նորից եմ ասում ձեզ, այս ամենը եկեղեցու դեմ, ես դիտարկում եմ եկեղեցու դեմ, արշավի մաս, վերջ։ Մենք պետք է ունենանք պետություն, իշխանություն, որը ղեկավարվում է բացառապես օրենքով, բացառապես մենք բոլորս հոգնել ենք այս անօրինականություն, ժողովուրդ ջան, համատարած անօրինականություն է, տեսեք մենք էլ չենք քննարկում անօրինականությունները, քննարկում ենք երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող, երկրի ղեկավարի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը, հա ինչ որ առավոտը արթնացավ, զգում է իրան ինչ որ, չգիտեմ, հա ինչ որ երկի տակ է զգում, ինչ որ տարբեր հոգևոր զգացողություններ ունի, մի օր զգում է քրիստոնյա, մի օր զգում է այդպես չի կարելի, վարչապետը չի կարող այդպիսի զգացմունքներով ղեկավարվելով երկիր կառավարել։ Գիտեք, օրենքը չի հարցնում ասում դու այսօր արթնացար, քեզ լավ տրամադրություն ունես, թե վատ տրամադրություն ունես, կան օրենքով վերապահված նախատեսված լիազորություններ եւ վերջ, դու պարտավոր ես կատարել։ Ինչ է նշանակում ես այսպիսի բան եմ լսել։ Այդ նույն բանը կարող են գնալ որևէ մի տեղին մամուլի էջերում, ասենք գրել։ Թաթանիկես իր խոսքերով հոգեվոր նորոգումը բացատրում է այսպես, ասուրիսում ասեց Հիսուս Քրիստոսն իմ հարազատն է, Հիսուս Քրիստոսն իմ միտքն է, Հիսուս Քրիստոսն իմ Գիտեք, երկրի ղեկավարի, երկրի կառավարության ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձի միակ հարազատը, միակ ընկերը
եւ միակ ղեկավարման աղբյուրը սահմանադրությունն է եւ օրենքը վերջ։ Ինչ է նշանակում ես այսօր այստեղ եղա, այսօր այնպես եմ զգում ինձ, հետո եղավ լիազորությունները, սա շատ կարեւոր է։